professor Beckner com a vana do tamanho que a vaca não acha nem está está Jordani Andrani Mister Mister Pira Vazore não vê se a vaca está só na vaca não está melhor de classe ou querem go na capa será para a classe por a carco a vaca não viste se go dem derem a Վանաձոր համայնքի բյուջեի կազմային 14 15 25000 դրամի փոփոխություններ համաձայն իր մեկավորվածի երկրորդ կետ Վանաձոր համայնքի բյուջեի կազմային 15 15 25000 դրամի փոփոխություններ համաձայն իր երկու հավելվածի համայնքի բյուջեի տողեր համարը փոփոխված ու որոշման առաջին և երկրորդ կետից բխող փոփոխություններն առնպատասխան Հարցը որը վերաբերում է շատ առանձնանալի մշակույթի պալատին, առաջարկում է ծախսային մասում ավելացնել 11.751.000 տանիքի հիմնանորոգման համար, իսկ կողմից ավելացում է ֆոնդային բյուջեի երկամտային մասը, այդ մենք ռուբայի չափով հողերի օտարումի ձեռնամուխների համար։ Մշակույթի պալատը ընդհանուր հիմնանորոգման ներկայացել էին մեր ծրագրերով, որը շատ ավելի մեծ գումար էր, բնականաբար ոչ 10-11 միլիոն, բայց կապված սուբվենցիոն ծրագրերի փոփոխությունների և պրոպորցիաների փոփոխության հետ, այս պահի չկարողացանք այդ մեծ գումարով առաջանալ, բայց մենք ունենք այնտեղ առաջնային խնդիր, կապված այդ տանիքի այնտեղ այդ ջերհեռացման հետ, որը նաև ֆասադային մասին է արդեն սկսել վնասացնել, հետևաբար մենք առաջնային մենք նաև այդ հարցի լուծում տանք, հետո նոր արդեն հիմնանորոգման համար մնացած մեր քննարկումների արդյունքում կորոշենք, կորոշենք ինչ անենք։ Ասած հարցս թեմա է լուսավայրի լուսավորը, որ չկա, որ հայտարարել են լուսավայրի չկան, ինչ որ տեղի ա գտնի։ Չէ, չեն հայտարարել, բայց ելել Երևանի ավականություններ մասնակցած, այդ որ արդեն սա վերջացել է, սա դեռ քաղաքացել է Երևանը։ Եթե հարցեր իհարկե չկան, ովքեր են ով Վանաձոր համայնքի 17 թվականի դեկտեմբերի 20-ի բյուջեի մասին հարցին որոշման մեջ 11.791.000 դրամի փոփոխություն կատարելու վերաբերյալ կողմ դեմ ներմուծա Վանաձորի համայնքի բյուջեի կապտային մասին կատարվել 5.622.000 դրամի փոփոխություն և ծախսային մասում 5.622.000 դրամի փոփոխություն որը ուղղված է դիտելու քաղաքում շրջանած երիտասարդության նշանների տեղադրման և գծանշման համար։ Այսօր մենակ շրջանած երիտասարդության նշանները այսքան։ Նշանները և գծանշումը։ Մենակ դրական։ Ուրիշ նշաններ չեն կարելի կազմակերպություններ կա, անցյալ տարի, որ մեզ զանգել էին դիմել նշանների համար, 30-35,000 դրամի կարգի են նշանները, որ մրցույթ այդ տարի, երբ որ ստեղից մենք տնտես ու կունենանք, պարտադիր մենք էլի նշաններ դիարենք, ոգեր են կողմ է փոփոխությունը կատարել, կողմ, դեմ, ձեռնպա, Կավարդելը հողային որեցքի 74-որ, 76-որ և 81-որ փոծվածներով ինչպես նաև իմ օրենքի 10-որ փոծված առաջին մասին 21-որ կետով, առաջարկում եմ հաստատ է Վանաձոր համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերը մրցույթով կառուցապատման իրավունքով դրամադրելուն և սահմանել հողամասերի վարձավճարների մեկնարկային գները ըստ ցանկի, ցանկում ներառված է դին նվովամաս, բնակելի է հասարակական շահմության կարուսապատման համար։ Ես մատը, որ վերցրեց ես ուչոր մեկը վերցրեց, վերցրեց ու 5,000 գրամ, ինտը ամիսը կարկապետանին հովատում, ինչի մարատանք։ Որ հովամասը վերցրել է։ Չէ, բայց ինչ որ ընդեղ ինքը եկամ որ չի ստանալու։ Օրինակ մարդը ինքը 5 տաքսի ունի, ուզում է իր տաքսիները ստացիոնարը դեռ կանգնեն։ Մի ես էլ դեռ չեմ նկատում, եթե ինքը փողը ուզենք ցավակել։ Ոչ թե ինքը։ Գամազենք դեռ
տեղ կայանում։ Իսկ չի կարելի թե ծույլը շկոլա դրանը։ Դե 50000։ Ո՞վ չտա։ Մենք չենք սահմանում դի։ Մենք չենք սահմանում, բայց դա կարա վերցնու ամի, դա ասենք մի հատ է պետք գնանք տեսնենք թե ո՞վ չա։ Դեպի դա զորը է սահմանել, դա է միստի ժամանակ, մեյակ են բարձր կարողացնել, որ կարողացնեն մեքենայի անվճարը։ Եթե դա պոտենցիալ բիզնես հնարավոր արտադրանք է, որ մեքենայի գինը տնել են կան, որ այդ բիզնեսը ծավալչած գումարին համաժեքի։ Մեքենայի գինը սահմանված է հենց ավականու որոշումը։ Հիմա փոքան դարձնի 50։ Եթե դինախապես դեռ մեքենայի գները փոխեին, կոնկրետ եթե ավտոկայանատեղ է, ուրեմն 50։ Որտե՞ղ է։ Կայանատեղ է, բայց ինքը իրավունք չունի այլ ուղղություն դիապոկ չեն տալու, այսինքն այդ օգնի։ Մենք չենք տվողը։ Հիմա դուք ո՞նց եք սկսել, մեկը տալիս է, մեկը չտալիս։ Դա ուշային դրվին արկելեցին են, զրո սահմանից ու չեն ընդունում ռոշկից գումար հավաքել։ Այդ տեսակետից էլ սխալ է կանեմ, շուկա գնացողին, եթե սենց մտածենք, եթե դեր ասած համանախագծ, համանախագծ մեկ, որ շուկա գնացող իր մեքենա ո՞ն է կանգնացնի, առանց այն այդ քաղաքի այդ հատվածը բարդակ։ Ավարտ եթե թեկուս տաքսում ես տալիս, արդեն դու չես կա, շուկա գնացողը իր բանը սահմանած։ 5 հոգի կգան տաքսի կկանգնացնեն։ Տաքսիստը չեն թողնի։ Հա, բայց ես գնացել եմ շուկա, ո՞ն է դիկայացնեմ մեքենա։ Եթե ես ինչ-որ բան կանցնի, ապա դա համանախագծ է, կոպեկտ է։ Ուրեմն, դու որևէ մեկին Վանաձոր քաղաքում չի կարա արգելի իր մեքենան ցանկացած թույլատրելու վայրը կայանելու, դա համայնքային գույք է։ Եթե վարձակալը ինքը այլ գործնեություն իրականացնի, այսինքն նրան օրենքը դուրս է դնել այլ գործնեություն իրականացնի, որը որ ավտոկայանատեղ փակչունի, բնականաբար ոչ մեկը չեն կարող մեքենա կանգնել։ Իսկ եթե ավտոկայանատեր է, ընդամենը քաղաքացին պիտի իմանա, որ այդ զրո է սահմանված։ Ովքեր են գող երկրորդ կետում նշված հողամասի վարձակալների մեքենայի գինը սահմանված։ Գող, դեր, ձեռնպա, նորը Զուրայանի գլխավորությամբ ու մեր քաղաքից բավականին հարթված անձնավորություններ որոշել էին, որ սեփական ուժերով իրենք զորավար ընտրանիքի արձան վարուցեն և այդ արձանը արձանի տեղադրման համար ֆիտուրություն են ստացել Վանաձոր տեղադրելու նախորդ տարիներին զորավար ընտրանիքի արձանի համար լճերի հարագից տարածքում որոշում է եղել տեղադրելու այդ արձանը, ինչ պատճառներով չի տեղադրվել արձաններ նոր է պատրաստ։ Հիմա արդեն մենք այնտեղ որոշակի տեղ ենք արդեն տեսակ այդ լճերի հարակից, ասում են Դիլիջանի ազգանորդի հետևը։ Չենք տեղադրել, նոր որոշում ենք, մենք ընդամ են համաձայնություն ենք ուզում, մեզ արձանը տեղադրել ու այլա չենք տեղադրել։ Արձանը պատվանդանի հետ մոտ 8 մետր բարձրություն ունենա, տարածքի նախատեսված քնապատկան բարեկարգ է, նաև մեծ թանգարանի զբոսաշրջության համար, քանի որ հոգեթանգարանների ինքը լինելով պատմամշակութային ծառայության ցանկը կարելի ասել անտեսված է, իսկ բարեկարգը նաև այդ մասը կրկրկի ու կարծում եմ թանգարանի զբոսաշրջության։ Իսկ Պարոն Համբարյան ինչ բան է ասել, ինչ դիրքով է տեղադրվում։ Դիրքով ինքը այսինքն մեջքով դեպի դիճը։ Մեջքով դեպի անդրադառնա փողոցը, դեպի չէ շեղած դեպի զարսավ։ Մենք ոչ ռազմական տեղադրում ենք, ացամ տեղադրում ենք, բայց գործընթացը կազմակերպել ենք ձեր։ Հիմա տեսեք, ինչո՞ւ մի հատ հանձնաժողով է եղել, որ հանրապետությունն է ասել, թե ապխով այդ հանձնաժողովը սկսել։ Պարոն Համբարյան, նախապատմությունը սենց է, մեզ են դիմել 2-3 մեր համախավարտացին։ Այո։ Ասել են, մենք ուզում ենք մարդ կա, որ Զորավար Ադրանիկի արձանը սարկում է։ Հիմա այդ հանձնաժողովը ընդնի չէ, մենք ոչ թե ըստ էության արձանի էսքիզին ենք հավանություն տվել կամ մրցույթ ենք հայտարարել, այլ ուղղակի ներկայացրել այս մարդը իր գործը, ասում է այս գործը կա, այս գործի համար ես ձեզանից գումար չեմ ուզում,
Խնդրում եմ, տեղ հատկացրեք, զորավարանի գյարցանը, թե այդ ձերի պետք է նայեն։ Բայց էլի այդ արտիկելները, որ ոչ ներկայացրել է, այդ մրցույթում պարոն Ամբարյանը ասաց, թե ասում է այդ հանձնաժողովը ինչ կոմպետենտության հանձնաժողովը, որին կորոշել է դրիներից, որն է լավը։ Ես էլ ասում եմ, կապետանի ներկայացուցիչն է եղել, մարզպետանի ներկայացուցիչն է եղել։ Ո՞վ է միաձորել նրան։ Ոչ ոք։ Համար ասում եմ, ըստեղ ըստ էության միաձորելու խնդիր չի եղել, որովհետև ես գալիս եմ իմ քիչ առաջ, նորից եմ ասում, մենք կողմ ենք քվեարկել, բայց պրոտ գործընթացը, քննարկման ձևը, բանը շատ տնավարի է, ասենք պատկերացնենք սենց, ըստ էության հիմնենք տարածքը, մենք ըստ էության ճիշտ ենք ասում, մենք համաձայն ենք այդ արցանը կարող է իրոք լավնա, բայց տեսականով վերցնենք, արժե է, ես էլ եմ ասում, մենք մի վաղ են Բոշի թաղը մեկը կար տապրով, տաշած մի հատ Բաղրամյանի արձաններ սարքել, նա էլ ասի արձանը քաղաքին նվեր են տարը, ասենք Բերդի։ Չէ, դե ուրեմն պատի մասնագիտական հանձնաժողով, ճարտարապետաշինարական հանձնարարություն եւ այլ, այսինքն այս գործընթացները պետք է ելի լավ արել ապրիլյան նորիկ ապրիլի այդ քանդակագործը, բայց պրոցեսը ճիշտ է, ապրեն բոլոր, բայց գործընթացը կազմակերպելու մասին է խոսքը, սխալ է, լավ չի արել։ Սկզբնական շրջանում ես էլ էի ձեզպես հակված մտածելու, որ մրցույթ հայտարարվի, բայց ըստ էության մարդիկ հարցը տարան այլ ուղղությամբ, այսինքն մենք ունենք այս արձանը, դուք խնդրում եք տարածք տվեք, մենք կարող ենք տանք կարող ենք տանք կարող Քննարկվում է ամեն ինչ։ Մասնագիտական եզրակացությունը, մանավանդ այս տիպի արձաններին կարող ապատային նույնիսկ Երևանի ճարտարապետների միություն եւ այլ եզրակացություններ ապրել։ Կարող է ինքը իրանով լավ արձանա, շատ լավ քանդակա, բայց դա իր տեղը չի։ Այդ անսամբլի հետ ինքը չի համընկնում։ Հասկանում եք, հազար հարց կա։ Արտեմիս 5-րդ մանկապարտեզում ոչ 5-րդ խումբը, որի համար երաշխական դասիրակը ամենուրի համառացած 028 դրույքով, ուստի մեր դրույքում պետք է ավելանա 028 դրույք, ասեմ, որ 5-րդ մանկապարտեզում նաև գործում են երաշխական խումբ, որի համար այժմ դասիրակի համարդումը մեջ արդյունք կա, առաջարկում են տալ ձեր համաձայնությունը։ Մենք առաջարկում ենք, որպեսզի հաշվի առնելով մանկապարտեզի ծանրաբեռնվածությունը, տնօրենի և ամբողջ աշխատակազմի աշխատանքը, նաև 12 ներառական ծառայության կարիք ունեցող երեխաների առկայությունը այս մանկապարտեզում, որը բավական է մեծ դիր է, մենք առաջարկում ենք, որ այստեղ լինի 1 դրույք մանկավարժի, մանկավարժեք դուք կես եք առաջարկում, մենք 1 դրույք 025 երաշխական դասիրակ և 1 դրույք մանկավարժ։ Դուք առաջարկում եք կես դրույք մանկավարժ, մենք առաջարկում ենք 1 դրույք մանկավարժ։ Բոլոր ներառական դրույք ունեցող մանկապարտեզում հավասարության սկզբունք արվում է, այսինքն մի մանկապարտեզում տրված է 1 հոգեբանի դրույք, այս մանկապարտեզում ես տնօրենին ասել եմ, խոսենք, ասում է չի կարող հոգեբանի գործը, հոգեբանը մանկավարժ գործ անի, բնականաբար դրա համար հիսել ենք կես դրույք տալիս ենք հոգեբանին, որը արդեն իսկ տրված է, և կես դրույք տալիս ենք այդ մանկավարժին, որը կզբաղի 12 ներառական խմբում առկա երեխաների մանկավարժությամբ։ Դրա համար կան նաև դիմումներ, և այդ մարդիկ էլ են դիմում մնացած ներառական խմբ ունեցող մանկապարտում, չառանցնենք էլ, ասենք այն մեկին առավելություն տանք, այն մեկին, սա հավասարության սկզբունքի է։ Հիմա քվեարկության ենք դնում այն ինչը, որ օրակարգով նախատեսված է, ովքեր են կողմ օրակարգի նախագծով այս հարցի հավանություն տալու, կողմ ձեր ձերը Ավանդ ասպես բաց վրավելան մասրով 25 դրույք երաշտական դաստիրակ և 1 դրույք հատում մանկավարժ դաստիրակ։ Ովքեր են կողք նշված կողպողություններով որոշում են դնելու։ Կողք, դեմ, ձերը բաց, մեզ են դիմել նու մարզի ջուդո ֆեդերացիայի դավաները, նախ
այստեղ ներկայա, որտիսի ներսիսյան թաղամասում մեր ունեցած տարածքներից մեկը տարամադրվի որպես ԿՏՕ ֆեդերացիա, անդրադառնալ և իրենք նաև պարտավորվել են տարածքը համապատասխան մարզակարգույքով համալրելու տարածքը պատշաճ տեսքի, իսկ այժմ այդ տարածքը շատ վատ ոչ պատշաճ վիճակ է Ներսյան Թաղամասի առաջվա էլի մարզական ինքը հաստատությունը եղել համայնքի աստիճանաբար չորացած ուրեմն դիգավարության եւ բանալիների եվրոպայի հանցագաղթի այլ ծավից ես ու ամբերես եվրոպայի չեմպիոն եղել 2011 թվականին ու այդ օրը բոլորը որ մենք եվրոպայի չեմպիոն ենք եղել դա է գնել այդ ցավը բարի մենք չգիտենք ինչ բան դա շնորհավոր ենք դրա այդ չգիտեմ բայց այսօր այդ ժամանակվանից մենք չգիտեմ Սահին հետ իմել ենք, ասել ենք, որ մենք ցանկություն ենք, որ էլի մենք ձարը վերականգնենք, այսօր էլ մազի չենք աշխատում որպես, ունենք լավ երեխեք, եթե ձարը կարենանք էլի որպես ձորի ձարը օգտագործենք, համոզված եմ այդ արդյունքները կավելանա։ Ովքեր են ձողով այդ տաղակից են ունել։ Դեմ, ձերը պարս, հաջորդ ավական լիստը ազգացնել օկտեմբերի 8-ի, օկտեմբերի 26-ին, առավոտյան ժամը 10-ին։ Ովքեր են ձողով